Պարոն Վարդանյան, այսօր Ռուսական տանը միջոցառում է եղել, ձեզ որպես համահայկական ճակատ շարժման ղեկավար հրավիրել են, ինչ կարող եք ասել հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Նախ մենք արդեն երկար ժամանակ է շփվում ենք Ռուսական տան հետ, մենք բոլոր միջոցառումներին հրավիրված ենք լինում որպես հյուր, նաև միջոցառումներ կա, որ մենք իրար հետ համատեղ իրար օգնելով անցկացնում ենք։ Ասեմ մեր հարաբերությունների մասին, մեր հարաբերությունները գենետիկորեն կապված են իրար։ Մենք դարավոր բարեկամական երկրներ ենք։ Այս նոր մոդելի եվրոպական, չգիտեմ, չակերտավոր եվրոպամետ ու այդ հոգով ապրելը, դա Հայաստանի Հանրապետության համար ցավալի է, քանզի մեր պատմությունները շատ ժամանակում համընկել են, ռուսներն ու հայերը համատեղ ուսուսի տված, մարտերի են մասնակցել, եղբայրական պատմություններ ու լիքը նմանատիպ բաներ։ Այսօրվա պահին եւ եթե վերցնենք էլի իրականությանը, մենք նայենք ոչ թե նայենք մանուշակագույն ակնոցներով, այսօր Հայաստանի Հանրապետության արտագնա աշխատողները բոլորը աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում, մեծամասնությունը Եվրոպաներում եւ նմանատիպ տեղերում աշխատում են շատ քիչ մարդիկ։ Մենք ռուսական տան հետ հարաբերությունները ավելի ենք ամրապնդելու եւ աշխատելու ենք ամեն կերպ մեր հայ-ռուս բարեկամական, իրական բարեկամական եւ ընկերական քայլերը ավելի շատ մեծացնել եւ հասնել այն նպատակին, որ մենք նորից ապրենք իրար հետ մեկտեղ եւ մեկ նպատակի համար։ Ես էլ եմ շնորհակալ։